Կանադացի արվեստագետների BGL Երյակը ժամանակակից արվեստի միջազգային ցուցահանդեսի միջնորդությամբ իրենց հեղինակած ժամանակակից արվեստի նմուշը երազը նվիրեցին Երևանին։ BGL-ի անդամներից Նիկոլան ասում է, որ նմանատիպ արվեստի գործեր աշխարհի տարբեր կետերում են ստեղծել և բնականաբար թողել են այդ երկրում։ Ես կարողանում եմ բացօթյա շինությունները արվեստի գործ դարձնել, բայց նաև սա կարող է մեկի համար տուն դառնալ, այստեղ կարելի է քնել, նույնիսկ ապրել, իհարկե այդ դեպքում այլևս արվեստի գործ չի լինի։ Նիկոլան պատմում է, որ ֆրանսերենի հանդեպ սերը իր մոտ Քվեբեկից է առաջացել և ուրախ է, որ ֆրանկոֆոնիայի օրերին հայտնվել է Հայաստանում։ Նախապես նայել եմ ֆրանկոֆոնիայի ծրագիրը և պետք է հասցնել, այցելել, տեսնել, թե ինչ է տեղի ունենում այս օրերին, պետք է նաև այստեղի արվեստի գործիչներին տեսնեմ։ Երազնվերը փոքրիկ անակնկալ է Երևանի և քաղաքապետարանի համար։ Կարծում եմ ամենակարևորը այդ շփումն է, համագործակցությունն է, քանի որ այս աշխատանքների կազմակերպական առումով մեծ մասնակցություն ունեն հենց մեր տեղի հայ ստեղծագործողները։ Ժամանակակից արվեստի միջազգային ցուցահանդեսը Հայաստանի մշակութային դաշտը զարգացնելու համար է, մեկնաբանում են կազմակերպիչները։ Ներառել են 25 երկրի 70 արվեստագետի գործեր։ Կարևորում են նաև, որ ցուցահանդեսը համընկել է ֆրանկոֆոնիայի օրերին։ Armenia is under the spotlight, you know, of international Հայաստանը միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում է, միջազգային այդքան կարևոր պատվիրակություններ են գալիս Հայաստան, շատ կարևոր է ցույց տալ հայկական մշակույթը։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հոկտեմբերի 25-ը, իսկ փոքրիկ ծառը մինչև այդ օրը բոլոր այցելուներին կոճղին հարվածներով կտեղեկացնի, թե աշխարհում ինչքան ծառ է կտրվում ամեն վարկյան։ Հուշեղի Սախանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։